Շորժան, շնորհակալություն, որ ձեր կիրակնորյա քնի հաշվին եկել եք։ Մենք դա մեր համար պարտավորեցնող է, փորձենք ձեր ժամուկեսը ձեր համար էֆեկտիվ օգտագործենք։ Այսօր ես ու Տաթևը ներկայացնելու ենք, թե ոնց կարելի է Unreal Engine-ով արագ ժամուկեսում 4 խաղ սարքել։ Խաղը, որի մասին մենք ձեզ ուզում ենք պատմենք, հետաքրքիր պատմություն ունի։ Ուրեմն 2013 թվականին App Store-ում հայտնվում է մի հատ խաղ, որը տընց մոտ մի տարի առանձնակի հետաքրքրություն իրենց չի ներկայացնում։ Մայիս ամսին, 4 տարի առաջ։ Եվ մոտարապես մի տարի հետո հանգարց այդ խաղը սկսում է ինչ-որ լիքը player-ներ, user-ներ, հոդվածներ, blogger-ներ, ինչ-որ չգիտես անհասկանալի ինչ է կատարվում։ Այդ խաղի ստեղծողը վիետնամցի մի հատ տղա է լինում, մենակ է ինքը ամբողջ խաղը ստեղծած լինում, հա, ու ինքը report է անում, որ ինքը օրական $50,000 է սկսում աշխատել այդ խաղով, ու տենց ամեն ինչ շատ լավ է, բոլորը հետաքրքրված են այդ ոնց է, այդ ինչ է, ու մի ամիս հետո ինքը այդ խաղը հանում է, հիմնավորելով, որ ինչ-որ շատ overuse-ա լինում, ինչ-որ շատ կախվածություն առաջացնում, ինչ-որ անհասկանալի հիմնավորումով այդ խաղը App Store-ից անում է, ու այդ ժամանակ այնքան բան կար, այդ խաղի շուրջ խոսակցություն, այնքան աշխուժություն կար, որ մարդիկ նույնիսկ սկսում են այդ հեռախոսները, որոնք որ հլը pre-install ունեին այդ խաղերի, սկսում են այդ հեռախոսները թանգով վաճառել որպես առավելություն, էլի։ Բաշեմ, բավականին շատ բաներ կար, խոսակցություններ կար, թե մարքեթինգ էր արվել այդ խաղը, թե ինչ էր արվել, ոչ մեկ տենց էլ չհասկացավ, թե ոնց եղավ, որ տենց եղավ, բայց էականը այդ չի, էականը այն է, որ մենք այսօր ուզում ենք այդ խաղը փորձենք ստեղ միասին վերարտադրել Unreal Engine-ի միջոցով։ Հիմա ինձ հետաքրքիր է, ովքեր են developer-ներ։ Խնդրում եմ ձեր բարձրացնել, ովքեր են developer։ Okay. Մոտ լսանի կեսը։ Իսկ ովքեր են developer-ներից երբևիցե խաղ ստեղծել։ Լավ։ Okay. Հա, բայց որ developer չեն ու ստեղծել են, կան։ Հա։ Շատ լավ։ Okay. Հիմա տեսեք, մենք Unreal Engine-ն ենք ընտրել, որտեվ Unreal Engine-ը նախ շատ հզոր engine է, բացի դրանից ինքը իր հզորության հետ նաև համատեղել է հեշտ ինտերֆեյսը, այսինքն մենք այսօր այս խաղը ստեղծելու ենք առանց մի տող կոդ գրելու։ Unreal Engine ունի blueprint տեխնոլոգիաներ, այդ blueprint տեխնոլոգիաները ավելի շատ ստեղծված են ոչ տեխնիկական մարդկանց համար, game designer-ների, level designer-ների, ովքեր որ կարող են ինչ-որ իդեա ունենան, մի հատ արագ փորձեն հլը տեսնեն հետաքրքիր է թե չէ, prototype ստեղծեն ու դրանից հետո նոր ասենք, երբ որ պետքա արդեն C++-ով developer-ները ոնց որ պետքա ծրագրավորեն։ Լավ։ Տաթևին ներկայացեցի, չէ՞։ Մենք նոր games-ից ենք, Տաթևը իմանալ Նարեկա։ Եկեք սկսենք։ Նախ հենց Unreal Engine-ից create ենք անում մեր նոր պրոյեկտը, ես անդրանում Flappy։ Մինչև ինքը launch կլինի, Նարեկը մոռացավ ասել, թե մենք ինչ խաղ ենք գրելու այսօր։ Դա հայտնի Flappy Bird-ն է։ Ահա։ Սենց բոլորիս կողմից այսպես ասած սիրված։ Ահա։ Ատենց։ Gameplay-ը, ովքեր ցանոթ չեն, անհրաժեշտ է նենց անցնել, որ այս tuber-ին չկպնես։ Թռչունը պետք է նենց թռնի, որ այդ tuber-ին չկպնի, ամեն մի tube-ից անցնելուց մի միավոր է ստանում, եւ կողքից այս խաղի հետաքրքրությունը երևի մասամբ նրանում է, որ կողքից շատ տրիվիալ է թվում, բայց երբ որ փորձում ես խաղալ, բավականին բարդ է։ Ահա, կոնկրետ այսօր մենք իրան ամբողջությամբ չենք սարքելու, մենակ ոնց որ այդ նենց ենք անելու, որ կարենանք այս tuber-ի արանքով անցնենք, մեր score-ը հաշվի ու գրի game over, որտեղ ժամանակը մեր սուղ է։ Իմ խաղը արդեն եղել է ու Unreal Engine-ը, երբ որ մեր նոր պրոյեկտը միանում է, իր այդ default ինչ-որ բաներ է բերում, կոնկրետ այդտեղ ինչ որ ինձ պետք չի այսօր կջնջեմ, որ չխանգարի։ Այսինքն blank level-ը, որ սարքում ես Unreal Engine-ով, ինչ որ ավելորդ բաներ են գալի, որ մեզ պետք չեն, հիմա Տաթևը դրանք հայառացնում։ Մեզ պետք է մենակ player start-ը, ինչի մասին մի քիչ ուշ կխոսանք, մեկ է լույսի աղբյուրը։ Նախ մեզ պետքա, որ այս Flappy Bird-ի բոլոր նկարները ունենանք։ Դրա համար այս կայքից կոնկրետ ստեից ես այս նկարն եմ նախորդ դաունլոդ արել, ու ինչպես ընդունված Unreal-ում սիրում պապկաներով պետք է այդ ամենը սարքենք։ Դրա համար ըստեղ մի հատ folder եմ սարքում։ Անունը դնում եմ texture։
Ու ընդամենը նկարը, որը իմ մոտ դեսկտոպի վրա է, drag and drop եմ անում ըստ էլ. Ովքեր խաղ սարքել են, գիտեն սա ինչ է, սա Sprite-ը, Sprite-ում մի նկարի մեջ տեղարած են բոլոր այն նկարները, որոնք որ խաղի մեջ պետք են լինելու։ Հիմա մեզտեղ ոչ բոլորն է պետք, մենք դրանց մենակ մի մասն ենք պահելու։ Այս տեքստուրայից ամեն հատիկը ստանալու համար ընդամենը այս տեքստուրայի վրա աչք կլիկ ենք անում, ասում ենք Sprite Actions, մեկ էլ Extract Sprite։ Ինքը ավտոմատ ընտրում է բոլոր սպրայտերը, դեղինով առանձնացնում է, երբ որ Extract ենք անում, ինքը բոլորը ստանում է ստե։ Ինչ է սպրայտը։ Նկարից մենք ստացանք Sprite։ Sprite-ը դա 2D Unreal Engine-ի համար հասկանալի օբյեկտ է, որը կարելի է գցել level-ի մեջ ու օգտագործել։ Եկեք դրան տենց հասկանանք։ Որն եք ուզում, ցերեկ լինի թե գիշեր։ Հա՞։ Լավ։ Ցերեկ, օքեյ։ Ցերեկ ground-ն եմ ընտրում, հետո Warbird-ը կարելի կապուտ է դեղին։ Օքեյ։ Մեկ էլ ցյուբերը։ Սրանք ես արդեն ստե պապկա սարքեցի, էլի move եմ անում տեղ, ու այս բոլոր մյուս տեքստուրաները ջնջում են, որովհետև ինձ ընթացքում կարող է խանգարը։ Okay. Հիմա առաջինը ինչ ենք անելու։ Background-ը կսարքենք։ Okay. Մեր ցերեկը գերեվա։ Հիմա մեր առաջին խնդիրն էնա, որ այդ background-ը, հա, այդ որը Տաթևը հարցում էր ցերեկ թե գիշեր, մեր խաղում երևա։ Հիսա ինքը։ Ինչպես ընթված է Unreal-ում, նորից մի հատ folder ենք սարքում, անգրում ենք blueprint։ Ուստեղ, ոնց որ հիմնականում ստեղ ենք աշխատում, մեր actor-ներին ստեղ ենք սարքելու։ Սարքում եմ մի հատ blueprint actor, անունը դնում եմ background։ Ուրեմն, ովքեր փորձ ունեն աշխատել են Unity-ի հետ, հա, այնտեղ կան game object գաղափարներ, եկեք սենց հասկանանք, ամեն մի խաղի միավորը ինքը game object-ը, եւ այդ game object-ները Unreal-ում կոչվում են actor-ներ։ Հիմա Տաթևը ստեղծել է մի հատ actor, որի խնդիրը լինելու է ընդամենը այդ նկարը ցույց տալ։ Եվ այդ actor-ը դատարկ է, այնտեղ ոչ մի ֆունկցիոնալություն չկա, դա ոչինչ չի անում, մենք պետք է այդ actor-ի մեջ ինչ որ ֆունկցիոնալություն գրենք, ինչ որ լոգիկա գրենք, որպեսզի սա կարողանա ինչ-որ մի բան անել։ Եվ Unreal-ում, որպեսզի actor-ը կարողանա ինչ-որ մի բան անել, կա երկու հնարավորություն։ Առաջինը, actor-ի մեջ ավելացնել նախապես պատրաստի կոմպոնենտներ, որոնք որ ինչ-որ ամեն մեկ ինչ-որ ֆունկցիոնալություն են կատարում, տվյալ դեպքում մեզ պետք է ինչ-որ մի կոմպոնենտ, որը որ այդ սպրայտը նկարում է էկրանին։ Դա paper sprite component-ն է։ Ահա։ Ինքը ստե հնարավորություն ունի, որ ես կոնկրետ իմ ուզած սպրայտ ընտրեմ ու ես էլ իմ բեքգրաունդն եմ։ Ահա, խնդրեմ, ավելացրեցինք այստեղ կոմպոնենտների ցուցակն է, թե ինչ կոմպոնենտներ է կարելի ավելացնել։ Մենք default actor-ին ընդհանրապես մի հատ կոմպոնենտ ավելացրեցինք, նշեցինք, որ նկարն ենք ուզում նկարվի ու վերջ։ Ու վերջ։ Այս խնդիրը արդեն լուծվել է։ Երկրորդ հնարավորության մասին ավելի ուշ կասեմ, թե երկրորդ հնարավորությունը որն է, որ actor-ը կարողանա ինչ-որ լրացուցիչ բաներ անել։ Հիմա ես մեր actor-ի background-ով drag and drop-ին կամ մեր սցենայի մեջ ու ինքը արդեն հայտնվել է ասեթե։ Իր location-ը տալիս եմ 00-ն world-ի նկատմամբ։ Ու հեսա ինքը։ Հիմա կեք play անենք, նրանք ինչ եղավ։ Ոչի բան չեղավ, խիչ եղավ, որովհետև մեզ կամերայա պետք, որ ցույց տա ես մեր actor-ի վրա։ Դրա համար էստեղ search ենք անում կամերան, էլի drag and drop, location-ը սկզնական տալիս եմ 00, ինքը պետք է որ իմ background-ից մի քիչ հեռու լինի, մենք աշխատելու ենք X, Z առանցքների վրա, դրա համար Y առանցքով իրան հետ եմ բերում մոտ 500, ու եղավ 5000։ Ինչպես արդեն ասեցի, աշխատելու ենք X, Z առանցքներով, դրա համար համել իրան Z առանցքի շուրջ -90-ով շրջում ենք, որ ինքը նայ հենց այդ կորձին ատե։ Նայ այդ սպրայտին, հա, նայ այդ էկտրին լեվելի մեջ ունենք ավելացած։ Նա ինչ տեսք ունեցանք, հեսա։ Հիմա տեսեք, ունենք լեվելի մեջ երկու էկտր, առաջինը նկարում է այս բեքգրաունդը, երկրորդի ֆունկցիոնալությունը հենց այդ է, այդ ինչ լեվելի մեջ ինչ գեյմ օբջեկտներ որ կան, դրանք պետք է այս էկտրը նկարի։ Սրա խնդիրը այդ պատկերը ստանալն է։
Հիմա կամերայի սեթինգների մեջ պետք է ավելացնենք, որ ինքը օրթոգրաֆիկ է ու ասենք, թե ինքը ուր է նայում ու ինչքան է նայում։ Ինչքան նայելու համար մենք պետք է այս մեր բեքգրաունդի չափերը իրան փոխանցենք, որ ինքը հենց կոնկրետ ոնց որ այս սպրայտի չափսը ցույց տա։ Okay, մի փոքր ներածություն կամերաների տեսակների հետ կապված, մեկ էլ հետևյալ բան հաշվի առեք, եթե ինչ-որ հարցեր առաջանում, ընթացքում չեք պատկերացնում ինչի մասն է խոսքը, տեղում հարցրեք, վերջում մի պահեք, որպեսզի հերթով հասկանալով գնանք առաջ։ Ուրեմն Տաթևը ընտրեց օրթոգրաֆիկ կամերան, խաղերի մեջ սովորաբար լինում է երկու տեսակ կամերա, պերսպեկտիվ եւ օրթոգրաֆիկ։ Պերսպեկտիվ կամերան այդ են սովորական կամերանա, որ մենք միշտ մեր աչքնա տենց տեսնում, այս կամերանա տենց տեսնում, ի՞նչ է դա։ Հեռու օբյեկտները նույն չափի ավելի փոքր են երևում, քան մոտ օբյեկտները։ Օրթոգրաֆիկը դա չի հասկանում, հեռու մոտ օբյեկտները երկուսն էլ նույն չափի են երևում։ Ուրիշ տարբերություններ էլ կան, բայց եկեք խոշոր այսպես տարբերակենք այդ երկու կամերաները։ Հիմա մեր խաղը, քանի որ 2D է, մենք 3D տարածությունը օգտագործելու ենք որոշ օբյեկտներ հետո առաջ դնելու համար, որովհետև ենթադրենք, թե ստեղ ինչ-որ հող է լինելու, ընդեղ թյուբեր են լինելու, մեկը մյուսի վրա պետք է նկարվի, բայց ըստ էության մենք խաղը տեսնելու ենք 2D, դրա համար մեզ պերսպեկտիվ կամերա պետք չի, որ թյուբերը ավելի փոքր երևան։ Դրա համար օգտագործելու ենք օրթոգրաֆիկ։ Իսկ օրթոգրաֆիկ կամերան ունի երկու պարամետր։ Առաջինը, թե ինքը ինչ լայնքով է տեսնում, երկրորդը, թե այս լայնքի ու բարձրության հարաբերությունը ինչքան է։ Մեր խնդիրն ի՞նչ է, որ այս կամերան այս լեվելի մեջ տեսնի միայն այսքանը, որտեղ մեր խաղը մենակ ստեղ տեղի ունենալու, օքեյ։ Մեր սպրայտը 144x256-ի վրա է, դրա համար իր width-ը կդնենք 144 ու կտանք այդ հարաբերությունը 144x256-ի։ Ու ինքը հենց արդեն ստեղ ցույց է տալ, թե կամերան ինչա տենում։ Այս կամերայի preview-ն է։ Փոքրացավ դառավ այսքանը։ Մնաց մենակ կամերային ասենք, որ ինքը պետքա մեր player-ին ցույց տա։ Դրա համար ասենք կա activate for player dash, ուստի ընտրում ենք մեր player 0։ Ու տնանք ինչ եղավ։ Okay։ Առաջի խնդիրը լուծել ենք, դրել ենք մի հատ նկար, level-ը աշխատում է, այդ նկարը նկարվում է։ Այս մեկ։ Հիմա պիտի որ հարց առաջանար, ես ինչ կլոր սև գեշ բան է։ Ես ասացի, որ մենք իրան անդրադառնալու ենք, ինքը մեր player start-ն է։ Հիմա եթե ես իրան տեղափոխեմ, այդ սև բանը ավելի ուրիշ տեղ կլինի։ Ինչա player start-ն արիք։ Player start-ը Unreal Engine-ը ունի որոշակի արխիտեկտուրա, ու ինքը ստեղծվել է հենց Unreal խաղի համար, հա, սրանից մոտ 20 տարի առաջ, 19 տարի առաջ։ Հա, ու ինքը այդ արխիտեկտուրայի համապատասխան ինքը ունի player start actor, որը այն actor-ն է, որտեղ որ քո default character-ը ծնվելու է, այսինքն այդ actor-ն ասում դիրքը։ Հիմա մենք default character չունենք ու Տաթևի հետ կսարքենք մի հատ default character, որը մեր Flappy Bird-ն է, հա։ Ու նենց կանենք, որ այդ Flappy Bird-ը հայտնվի հենց այդ player start-ի կոորդինատում։ Եկեք հերթով քայլ-քայլ գնանք։ Ինչպես օրիգինալ խաղում, այս մեր bird-ը այսինքն սիրուն անիմացիայով թևերը շարժում է։ Հիմա մենք հենց այդ անիմացիան կսարքենք։ Դրա համար նորից մի հատ folder ենք սարքում։ Անդնում ենք animation։ Ուստեղ մի հատ paper flipbook ենք սարքում։ Ինքը ոնց որ multiplication բան լինի 2D-ով, ոնց որ նկարները ավելացնում ենք հերթականությամբ, ինքը հերթականությամբ սկսում է ցույց տալ։ Այս մեր sprite-երից ընտրում ենք մեր bird-ի նկարները, ամիվարքյան, եսի բացեմ։ Ու ընդամենը drag and drop-ն կանցնե։ Okay, այսինքն ընտրեցինք այն կադրերը, որոնք որ իրար հետևից պիտի play լինեն, որպեսզի ստանանք այս անիմացիան drag and drop ու վերջ, մեր անիմացիան պատրաստ է։ Նու խաղերում ուրիշ ձևեր էլ կա անիմացիա սարքելու, բայց սա ամենապարզերից մեկն է։ Հիմա նորից մի հատ խաղը save անեմ, ես միշտ մոռանում եմ։ Լավ միտքա։ Անը դնեմ level 0։ Նորից վերադառնանք մեր blueprint-երի folder, ու այս անգամ սարքում ենք նորից ոչ թե actor, այլ pawn, pawn, որտեղ pawn-ը հնարավորություն է տալիս մեր player-ին input-ներ տանք։ Այսինքն pawn-ը այդ actor-ն է, որը կարող է input-ներ վերցնի, իսկ մենք այդ
Flappy Bird-ին պետքա կառավարենք, պետքա ամեն, ասենք, չգիտեմ, մկնիկի կլիկի ժամանակ իրան ինչ-որ ձևի վերև շպրտենք։ Դրա համար մեզ այդ բանը արտակին սարքերի ինպուտները պետքա։ Հիմա դրա համար մենք նոր էկտր ենք սարքում։ Ու նորից կոմպոնենտ ենք ավելացնում, այս անգամ paper flipbook, ու ընտրում ենք մեր անիմացիան, որ հենց նոր սարքեցինք։ Իսա։ Հա, էկտրը չունի այդ ֆունկցիոնալությունը, էկտրը դու չես կարա user input ստանաս։ Եթե ուզում ես էկտրում user input ստանաս, ինչ-որ trick-եր է պետք անել, բայց phone-ը default նախատեսված է դրա համար, որ ինքը input-եր ստանա։ Հիմա եկեք հիշենք, մենք երկու էկտր ենք, չէ՞, սարքել, մի հատ background-ի համար էկտր սարքեցինք, մի հատ component ավելացրեցինք, որը կոչվում էր paper sprite, ու իր խնդիրը ինքը լուծեց, ինքը արդեն նկարում էր, static նկար։ Հիմա ստեղ ուրիշ կոմպոնենտ ենք ավելացրել, որը կոչվում է paper flipbook, սա էլ ուրիշ խնդիր է լուծում, սա էլ անիմացիա է ստեղծում։ Այսինքն մենք նորից ֆունկցիոնալություն ավելացեցինք, ոչ մի տող կոչ չեն գրել, ընդամենը մի հատ կոմպոնենտ ենք ավելացրել։ Քանի որ մեր բրդին, ինչպես ասենք, արդեն պետքա թռցնենք, այդ թռցնելու համար մեզ ֆիզիկայի օրենքներն են պետք, դրա համար մի հատ ենք կոմպոնենտ ավելացնում, sphere collision, ինքը ապահովելու է այդ ֆիզիկան։ Okay, այսինքն մենք երկրորդ ֆունկցիոնալությունն ենք ուզում այս game object-ի վրա, եւ այդ ֆունկցիոնալությունը հետեւյալն է, որ ինքը պետքա ուժերին, իմպուլսներին, հա, ենթարկվի։ Հիմա որպեսզի ինքը այդ ֆիզիկական հատկությունները ձեռք բերի, մենք ավելացնում ենք այդ sphere collider կոմպոնենտը։ Տաթևը ստեղ չափերն է adjust-անում, որպեսզի այս collision-ի այդ չափերը լինի այս անիմացիայի չափով։ Լավ, որ այսքան է։ Լավ, այդքան է։ Մի հատ էլ ստե բանանը, ու վсё։ Եկեք մի հատ իրան drag and drop անենք մեր սցենայի վրա, մի քիչ ուրախանանք։ Լի։ Okay։ Այս ինքը։ Ինքը հլը մեր չենք գցե մեր player start-ին։ Հիմա կարանք դրանով զբաղվենք։ Ինչ պետք է անենք։ Player start-ն կցելու համար մեզ game mode-ա պետք։ Դրա համար արդեն ընտրում ենք game mode, game mode-ը։ Մի հատ էլեկտր ենք սարքում, մի հատ blueprint ենք սարքում, որը որ game mode տեսակի է։ Ու հիմա մենք ստեղ ինչ-որ setting-ներ ենք դնելու, այնպես որ այս bird pawn-ը դառնա այս խաղի default pawn-ը։ Չտես հենց այդ default pawn Game mode-ի խնդիրը ոչ թե խաղացողների հարցը լուծելն է, այլ setup-անել մի խաղացողի համար որոշակի, օրինակ, ստեղ մենք setup ենք անում, որնա default pawn-ը, որտեղ default pawn-ը ընդ էսև ինչ որ անհասկանալի բաներ նկարում, հիմա մենք ասում ենք, որ պետք է դրա փոխարեն bird pawn-ը լինի։ Դրան պետք է հասկանաս որպես քո default pawn, okay? Հա։ Ու գալիս ենք մեր level-ը, ուստեղ world setting-ներում ասում ենք, որ մեր game mode-ը լինելու է մեր նոր սարքած flappy game mode-ը։ Հիմա որ compile play անենք, մենք երկու հատ բրդ կտնանք, մեկ էս մեր drag and drop արածնա, էս էլ մեր player start-ներ։ Հիմա որ էս player start-ը ես շարժեմ, տեղափոխեմ ուրիշ տեղ, մեր երկրորդ բրդը դա կհայտնվի։ Դրա համար էս մեր default-ին ջնջում եմ։ Ինքը իր գործը արեց ծավ։ Okay։ Բայց մի հատ խնդիր ունենք, խնդիրն այն է, որ այս թռչունը հələ չի ընկնում։ Որտեվ հələ գravitացիայի դաշտին չի ենթարկվում, ո՞նց պիտի անենք։ Գալիս ենք մեր bird pawn-ի մեջ, այս sphere-ին ասում ենք, որ դու simulate, հա, ֆիզիկ պետք է անես, ուստի գravitացիան default-ով դրած է։ Okay. Compile save, հիմա ինքը պետք է անգնի։ Անգավ։ Այսքան բան։ Ավելացնում ենք կոմպոնենտ, որը ֆիզիկայի համար է պատասխանատու, գravitացիան միացրած է, ասում ենք, որ սիմուլյացիան, ֆիզիկայի սիմուլյացիան արա, ու վсё, ինքը արդեն ընկնում է։ Հաջորդ բանն ի՞նչ ենք անելու, Տաթև։ Մի հատ էսին warning-ը դեզեմ։ Okay. Լավ։ Հիմա արի թողենք warning-ը, քանի որ շատ ժամանակ չունենք, այլ ինչ ենք ուզում անենք, ծտին թռցնենք թե ground-ը դնենք։ Ո՞նց ենք անում։
Բանը։ Եկեք սկսենք թռցնելուց։ Լավ։ Դրա համար գալսենք մեր սեթինգների մեջ, այստեղ input dashed կա հենց engine-ի մեջ ու action mapping։ Այստեղ ավելացնում ենք ինքը event-ը, անունը դնում եմ jump։ Ու ասում եմ, որ երբ որ ես space bar-ը սխմեմ կամ mouse-ից left click-ը, ինքը պետք է event գցի, այդ event-ը բռնելուց հետո էլ jump ենք անում։ Ո՞նց ենք jump անելու, ֆիզիկայում ո՞նց է, ի՞նչ ենք անելու, որ այդ actor-ը ի՞նչ force, ուրիշ ի՞նչ իդեա կա։ Force-ը լավ գաղափար է, պետք է ուժ ազդել, որ ինքը վերև թռնի, բայց force-ը մի քիչ պետք է ինչ-որ տևական ժամանակ ազդել, որպեսզի սկսի, իսկ ի՞նչ կա, որ այդ միանգամից impulse, ո՞վ ասաց։ Ճիշտ է, impulse ենք անելու։ Հիմա ինպուլս պետք է տալ, հենց այդ jump event-ը եղավ, այդ երկու կնոպկեքից մեկը սեղմվեց, պետք է մենք այս թռչունին դեպի վերև ինպուլս տանք։ Դրա համար այստեղ event graph կա, որտեղ որ այդ ամբողջ լոգիկան են գրելու, ու այս առաջին blueprint-ների node-երն են, ինքը default-ով էլի բերում տալիս է։ Մի փոքր ներածական։ Հիշում եք, որ ասում էի, որ կարանք կոմպոնենտներ ավելացնենք, որ ֆունկցիոնալություն ավելանա, ու երկրորդ ձևն էլ կա։ Այդ երկրորդ ձևը սա է, սա են հենց փաստորեն blueprint-երը, եւ լոգիկան մենք գրում ենք sense, վերցնում ենք ինչ-որ տրամաբանական էլեմենտներ, այս ամեն մի node-ը ինչ-որ խնդիր է լուծում կամ ինչ-որ event-ը, հա, եւ sense լարերով այդ էլեմենտները կպցնում ենք իրար, ստեղծում ենք լոգիկա։ Okay, հիմա մենք ստեղծելու ենք թռչնին impulse տալու լոգիկա։ Քանի որ ասացինք, որ սֆերան է պատասխանատու մեր ֆիզիկայի համար, վերցնում ենք սֆերան, drag and drop ենք անում ստե, ու իրան ասում ենք, որ ընդհանրապես այդ impulse։ Impulse-ը լինելու է z առանցքի վրա, դրա համար z-ը կարանք օրինակի համար 400 դնենք։ Z-ով դեպի վերև impulse պետք է տանք, ճիշտ է։ Տնանք ինչա լինի։ Տեսնենք, տեսնենք։ Այս գիտեմ ես ինչ տենց եղավ։ Ասեն warning-ներ, error-ը տեսքով։ Լավ։ Հա, այդ begin play պետք է չլինի, jump պետք է լինի, շատ լավ բան է ասում Գրիգորը։ Մենք պետք է jump event-ին լսենք, ճիշտ է։ Ահա։ Հիմա տարբերություն չկա, մկնիկին ենք սեղմում, թե space bar-ին ենք սեղմում, ինքը մեկա jump է լինում, որը շատ հարմար է, որտեղ կարելի է joystick, mouse-ի կամ այլ տոնց արագ մյուս device-ների հետ աշխատացնել։ Այս խնդիրն էլ լուծեցինք։ Ահա, հիմա կարանք ground-ը սարքենք։ Դրա համար էլ կայսենք blueprint, actor, ունենք ground actor։ Ահա։ Ու ոնց որ background-ի նույն ձևով էլ ստե ավելացնում ենք paper sprite։ Ունտրում ենք արդեն ground-ի նկարը։ Այսքան բան։ Էլի drag and drop ենք անում ստեղ։ Իրա կոորդինատները դնում ենք default, իջացնում ենք ներքև։ Ոս ես բան արդեն արել ենք։ Պետք է ուշադիր լինենք, որ մեր գաֆեսը փասիկ բանանը կասի։ Okay. Կոորդինատները ո՞նց են դրած ground-ի ու թռչնի։ 60, սա 60 է, սա էլ 60, okay։ Ասեմ ինչն է խնդիրը։ Այս մեր background-ը ինքը collision ունի, այդ collision-ը նույն ֆիզիկայի համար նախատեսված բան է, ինչ որ սֆերան, բայց sprite-ի հետ default-ով գալիս է։ Այսինքն, եթե collision-ը դրած է block all, ինչ որ եկավ կպավ այդ collision-ին, hit եղավ, ինքը block անելու իրան ու իրանք overlap չեն լինելու։ Լավ։ Ու մեր բռնը պետքա դրանից լինի, բայց քան որ մենք unreal-ի հետ ենք աշխատում, այդ կարողա մի քիչ
Հալավ, հեսա գտա։ Իրանք պետք է նույն հարթության մեջ գտնվեն, հա, Y առանցքով, որովհետև ground-ը ինքը հարթ պատկեր է, թռչունը պատկերը հարթ է, բայց բանը հարթ չի, իր collider-ը, collider-ը ինչ է, դա այն օբյեկտն է, որը որ դետեկտ անում, թե արդյոք երկու բան իրար կապել են, թե չէ։ Հիմա թռչնի դեպքում տաթը, որ խնդրեմ, ցենց կադրի մեջ, ցենց կամերայով stop, stop, stop. Okay. F8. Հա։ Տեսեք, խաղի ընթացքում ջալոց ահավոր հարմար հնարավորություն է։ Խաղը ռան է լինում, դու ուսած մտնում ես կամերայով, քեզ ինչ պետքա նայում ես։ Տեսեք, թռչունը հարթ է, ground-ը հարթ է, բայց իր collider-ը հարթ չի։ Collider-ը մի հատ խնդրեմ կմիացնես։ Չէ, չեք տեսնում հլա collider-ը։ Էս հլա որ մենակ sprite-երի render-ն է։ Խաղի մեջ in-game հլա որ collider չենք տեսնում։ Second. Ահա։ Show, show collision. Ահա։ Okay. Ա հիմա արդեն collider-ը տեսնում ենք, տեսնում ենք, չես թռչնի շուրջ ինչ որ sense sphere-ը է։ Ստեղ էլ այս բանի շուրջ էլ կա կապույտը, կարող է պրոյեկտորով այդքան էլ լավ չերևա։ Okay. Sense ինչ որ sense բաներ, դա դիտի collider-ը։ Լավ։ Հարցեր ունենք միջև այս կետը։ Հարցեր չունենք, ի՞նչ խնդիր ենք լուծել։ Թռչունը գravitացիան ենթարկվում է, գետնին, գետնի հետ collide լինում է, իմպուլս տալիս ենք, թռնում է, երևի անցնենք cube-երին։ Okay. Շպարգալքես։ Դրա համար նորից գալիս ենք blueprint, նոր actor, անունը cube, couple, actor. Խի couple, որովհետև այդ երկուսը իրար հետ են լինելու էսա որ կացուստում։ Ներքան։ Այս երկուսը ինքը մի կտորից է։ Էկտրա լինելու, հա։ Ինքը մի կտորից է, այդ tube-երի միջև հեռավորությունը ֆիքսած է միշտ, դրանք չեն մեծանում, փոքրանում։ Ինչն է փոխվում, փոխվում է դրանց դիրքերը, մի քիչ վերև, մի քիչ ներքև, այդքան բան։ Դրա համար մենք մի հատ Ectrank սարքելու մեջը ինչ կոմպոնենտներ ենք լցնելու ժողովուրդ, որպեսզի երկու հատ tube երևա։ Ինչ կոմպոնենտ ենք լցնում, որպեսզի sprite նկարենք։ Ո՞վ է հիշում։ Ինչ։ Paper sprite։ Ճիշտ է, paper sprite։ Երկու հատ paper sprite ենք ավելացնում ու այդ երկու հատ tube-ը երևում են։ Z առանցքով իրանց հեռավորությունը կարանք դնենք 110-110։ Ահա։ Հələվար էս կամ բան։ Իրանք կարանք էլի drag and drop անենք սցենայի վրա։ Ու կարանք մի հատ save անենք պրոյեկտը։ Կարանք save անենք։ Play։ Էսա։ Okay։ Հիմա նենց անենք, որ ինքը շարժվի։ Okay։ Ինչպես նարեկ ասաց, մի քանի ձև կար կոմպոնենտ ավելացնելու, մեկը իր default կոմպոնենտները, մյուսը մենք մեր կոմպոնենտը սարքենք ու էդի միացնենք մեր էկտրին։ Այո, փաստորեն բացի նրանից, որ Unreal Engine-ը տրամադրում է default կոմպոնենտներ, ոնց որ paper sprite-ն, paper flip, book nest, fear collision-ն եւ այլն, լիքը կոմպոնենտներ կան։ Մենք կարանք մեր սեփական կոմպոնենտները որոշակի լոգիկայի համար սարքենք ու հենց այդ կոմպոնենտը ավելացնում ենք ինչ որ էկտրի, այդ էկտրը սկսում է այդ հատկությունները ձեռք բերել։ Հիմա ուզում ենք մի հատ կոմպոնենտ սարքենք, որը որ հենց որ էկտրի վրա գցում ենք, ինքը սկսում է գնալ ձախ։ Մավը ընտրում ենք էկտր կոմպոնենտը, անուն դնում ենք move left component։ Մի հատ իրան հենց միացնենք մեր կոմպոնենտին, որ ես հետո չմոռանամ։ Հավանաբար կմոռանայի։ Okay. Compile. Save. Ground in this pitch. Ինչ ա մեզ պետք։ Մենք մեզ պետքա, որ ես մեր tube-ը սկսի x առանցքով շարժվել։ Այդ շարժումը ոնց կարանք անենք։ Կարանք սովորական ֆիզիկայի խնդիր լուծենք, այսինքն ես tube-ին տանք մեր արագությունը ու ժամանակը, գտնենք ճանապարհը ու այդ ճանապարհը դնենք x-ի տեղը, ու ինքը այդ ճանապարհը վանցած կգա այսքան։
Okay. Հիմա եկեք մտնենք blueprint-ների մեջ, ովքեր խաղերի հետ չեն շփվել, իրենց համար event tick-ը կամ update event-ը նորություն կլինի։ Խաղերը ըստ էության անընդհատ update-ն լինում։ Ինչ որ փոքր ժամանակը մեկ իրանց վիճակը թարմացվում է, որոշակի հաշվարկներ է կատարվում, որպեսզի որոշվի բոլոր game object-ների հաջորդ պահին իրանց վիճակը, եւ դրանից հետո էկրանին նկարվում է այդ թարմացված վիճակները։ Եվ այդ ամեն ինչը լինում է, լավ կլինի, որ լինի վարկյանում 60 անգամ։ Եթե հանգարց այդ ամեն ինչը վարկյանում 60 անգամ չի լինում, օրինակ վարկյանում, ասենք 12 անգամ է լինում, ի՞նչ է լինում, ովքեր են սիրում խաղալ։ FPS-ն գնում է, սկսում է կտրտել, այդ ոչ մեկին դուր չի գալի։ Հիմա այս event tick-ը, այդ event-ն է, որը որ ասում է, որ նախորդ update-ից անցել է որոշակի ժամանակ ու հիմա նոր թարմացման ժամանակն է, ու այստեղ delta seconds կա, մի հատ float-ը, արժեք է գալիս, ասում է այսքան ժամանակ անցել։ Այսինքն մենք գիտենք նախորդ թարմացումից ինչքան ժամանակ անցել, կարանք սահմանենք մի հատ փոփոխական, որ ասում է, թե այս tube-ը ինչ արագությամբ է շարժվի։ Եթե արագություն ունենք, ժամանակն ունենք, ուրեմն գիտենք ինչքան շարժվի, ինչքան ճանապարհ կանցնի, ճիշտ է։ Մնում է ընդամենը վերցնել այդ tube-ին ու այդքանով տեղափոխել դեպի այն կողմ, հաստորեն դա այդ մեր tick-ում այդ update-ի ժամանակ կատարվող հաշվարկն է, որից հետո հենց որ տեղափոխենք այն կողմ, այնտեղ երկու հատ կոմպոնենտներ կային, paper sprite կոմպոնենտներ, իրենք պատրաստ են, պատասխանատու են նկարչության համար։ Հենց որ մենք տեղափոխենք, իրենք արդեն համապատասխան դիրքում կնկարեն։ Այլ ուրիշ անելիք չունենք, ընդամենը պիտի տեղափոխենք։ Ինչպես նաև ասած, պետքա վերցնենք մեր էկտրին, դրա համար get owner ենք անում։ Ահա, owner-ը ով է ամեն blueprint կոմպոնենտում, հենց որ դու get owner ես անում, այդ պահին ինքը վերադարձնում է այն էկտրը, որին որ այդ կոմպոնենտը ավելացված է։ Հիմա մի հատ է գտնենք մեր couple-ի մեջ։ Այստեղ մի հատ sense hierarchy ենք տենում, որ ինչ որ default-ով root կա, այդ root-ի մեջ մեր երկու հատ sprite-երն են, ու պարզա, որ եթե այս root-ին ինչ-որ գործողություն անենք, կլինի այդ գործողությունը կկատարվի նաև այս մեր child-երի հետ։ Որտեվ hierarchic են, այսինքն այդ կոմպոնենտները hierarchic այն root կոմպոնենտին են ավելացրած, այնպես որ եթե հանգարց սրան շարժենք, սրանք էլ իր հետ շարժվելու են։ Դրա համար այս մեր owner-ից վերցնում ենք մեր root-ը։ Ու այդ վերադարձածը մի հատ variable ենք սարքում, որովհետև հեսա իրան օգտագործում ենք։ Ու այդ ամեն ինչը կատարվում է begin play-ի ժամանակ։ Այդ begin play-ը ինչա, դրա մասին չխոսացինք։ Ուրեմն հենց որ Unreal-ում level-ը load-ը անում, խաղը սկսվում է, մի հատ event է լինում, դա construction event-ն է, բոլոր game object-ները սկսում են ստեղծվել։ Հաջորդ event-ը որ լինում է, դա կարող եք պատկերացնել ինչ որ initialization event-ը, դա begin play-ն է, ասում է մի հատ ու ինչ որ պետքա թող վերցնի, պատրաստվի, եւ դրանից հետո գնում է event tick-ը 60 վայրկյանը 1, եթե ամեն ինչ լավ է, այս event tick-ն ալ։ Հիմա մենք ամենասկզբից ուզում ենք մեր actor-ին իմանանք, որ հետո այդ actor-ի հետ ամեն tick-ում աշխատենք։ Քանի որ մենք արդեն ժամանակը ունենք, մեզ մնում է մի հատ նորից variable սարքենք, այս անգամ velocity։ Շորտ ծրագրավորողները շատ չէին, կեսն էին, մյուսները հասցնում են հասկանան։ Կարողանում ենք հանրամատչելի ներկայացնել, հա՞։ Չէ։ Հա։ Հա, լավա որ վիդեոն կա, այսինքն կարելի է հետո նորից նայել։ Այդ արագությունն ենք մեր պրոյեկցիան էք սառանցքերի նկատմամբ, ու քանի որ մենք ցախ ենք գնալու, հա, դրա համար իր պրոյեկցիան կդնենք օրինակի համար ինչքան մինուս 50 թող լինի։ Ցախ։ Ցախերի առանցքը այս կողմ է, մենք շարժվել ենք այս կողմ, նշանակում է X-երի ուղղությամբ իր արագությունը պետքա լինի բացասական ուղղությամբ։ Այդ շարժման վեկտորը, որ պրոյեկտ ենք, պետք է լինի բացասական։ Tube-ը, tube-ը դի շարժենք այս կողմ։ Հա, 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 հա։ Ինքը թրջունը մնում է տեղում, tube-ը շարժվում է, բոլորը գիտեն թրջունն առաջ գնում։ Հələ էլ ուրիշ fake բաներ են կանելու։ Ինչպես ասենք, սովորական ֆիզիկայի օրենք, ժամանակ անգամ արագություն հավասարա ճանապարհ, այդ ճանապարհն էլ կտանք մեր էկտր ռութի
local offset-ի։ Տեսեք, սա մի հատ նոդա, որը երկու հատ թիվ է իրար բազմապատկում, սա էլ ելքում է տալիս։ Հիմա այս ելքը պետք է օգտագործենք, որպեսզի այստեղ սա տեղափոխությունն է, անցած ճանապարհն է x-երի ուղղությամբ։ Հիմա սա վերցնում է այդ root vector-ի root-ին ու x ուղղությամբ մի քիչ տեղափոխում է այն կողմ։ Սա էլ ուրիշ նոդա, որը որ այդ խնդիրն է լուծում։ Այսինքն այդ նոդերը լարերով կպցնում ենք իրար ու վсё։ Play save ու play ենք անում։ Ուրա, ինքը կա։ Ուրա։ Ահա։ Tube-ն էլ շարժվեցին։ Հա։ Բայց tube-ը չէ, tube-ը։ Բայց մի հատիկ tube էր, ու սենց մեկ եկավ գնաց, մեր ուրախությունը այդքան վերջացավ։ Հիմա մի քիչ tube-ն ավելացնենք։ Մի քիչ tube-ն ավելացնենք։ Դրա համար մի հատ նորից actor սարքենք։ Անց ենք tube pool։ Okay։ Հիմա պետքա մինիմում 3 հատ tube ունենանք։ Մի քանի հատ դնենք։ Որ սենց սիրուն իրար հետից կան։ Դրա համար մենք հնարավորություն ենք actor-ին actor component ավելացնենք։ Անունը child actor-ա։ Հիմա սա մի հատ նոր տեսակի component է, որը Unreal-ը մեզ տրամադրում է։ Սրա խնդիրը այն է, որ մի հատ actor-ին կցենք այլ actor-ներ, որպեսզի եթե այս մի actor-ի, այս մի actor-ին օրինակ շարժենք, մյուս actor-ները իր հետ շարժվեն։ Ասում ենք, թե որ class-ն է մեր child-ը, իրանդրելինք tube couple։ Ահա։ Ու իրանից մեզ 3 հատ է պետք։ Ահա։ Նույն իրանց միջև հեռավորությունը x առանցքով կարանք 100-ական դնենք։ Ժողովուրդ, այս կարմիրը x առանցքն է, այս կանաչը 3-ն է, կապույտը z-ն է։ Մենք աշխատում ենք այս հարթության մեջ, այս կապույտ եւ կարմիր x z հարթության մեջ խաղ հիմնականում տեղա։ Այս y-ով ընդհանրապես կամերան կամ իրարից հետո առաջ ենք դնում, որ ճիշտ ռենդեր լինի այդ y-ը ուկնող առանցքա։ Ու արդեն մեր կոմպոնենտը move left-ը այս couple-ից ջնջում ենք։ Ու ասում ենք, որ դու արդեն մեր pool-ի համար ես։ Հիշում եք, չէ՞, ժողովուրդ, որ մենք ասացինք, այս կոմպոնենտը որ vector-ին ավելացնենք, դա դրա root-ն է վերցնելու ու շարժի։ Հիմա մենք այն tube couple-ից, որը ընդհանրապես երկու հատ այդ tube-երն էին, հանեցինք, բերեցինք, գցեցինք այս մյուս vector-ի մեջ։ Էլ իրան drag and drop-ն կամ սցենայի վրա location-ը տալիս ենք sense։ Քանի որ մեր ground-ը 60-ով ենք y-ները առանցքով հետ բերել, չենք կարա tube-երնե 60 դնենք, որովհետև դա նկարելու խնդիր կառաջանա։ Մի քիչ էլ դնենք։ Հա, մի քիչ էլ դնենք, որ սիրուն կարենա հանգիստ նկարի, իրան խնդիր չլինի։ 39, 59 երևի։ Ահա, 59, sorry։ Ահա։ Ստական, չես կամերին։ Ու play։ Okay։ Ray։ Նորից կանք։ Հա։ Collision ունի։ Collision ունի, որովհետև լավ հարց է տալիս։ Ուրեմն collision կարելի է երկու ձևով ավելացնել։ Մեկը collision component-ներ, որը պատասխանատու է ֆիզիկայի մասնավորապես collision-ի համար, բայց բացի դրանից Unreal-ում by default mesh-երը, sprite-ները կարան իրենց collision-ներն ունենան, եթե դու հատուկ չես ավելացնում։ Օրինակ Unity-ում դրանք լրիվ առանձին են։ Rendering-ը առանձին է, ֆիզիկան առանձին է, collision-ն առանձին։ Ստեղ կարան դրանք իրար հետ էլ լինեն։ Հա։ Հիմա այսօր play-ն կանում։ Ինչ որ մի տեսակ տխուր է, մեր tuber-ը սաղ sense մի գծի վրով են գալիս, ես չեմ կարող խաղամ ճիշտ, հա։ Ու հաճելի չի անդա դա մի գիծը պահելը։ Դրա համար կարանք նենց անենք, որ իրանք random ձևով իրանք դիրքերը z առանցքի շուրջ փոփոխեն ու արդեն sense ինչ որ sense բաներ կստացվի։ Մեր խնդիրը ի՞նչ է, որ սրանք բոլորը այս sense չգան։ Մեկը մի քիչ ներքև գա, մեկը մի քիչ վերև գա, հա։ Այդ խնդիրն ենք լուծելու, օքեյ, ո՞նց ենք լուծելու։ Գալիս ենք մեր couple-ի մոտ, որովհետև ամեն մեկը պետքա այտենց random-ով փոփոխվի։ Ու ասում ենք, որ երբ որ խաղը սկսվում է, դու մեր default-ը քո location-ը add local offset։ Հիշում եք, add local offset-ը
օգտագործեցինք, որ իր դիրքից մի քիչ ձախ տեղափոխենք ամեն թիկը մեկ։ Հիմա այս նույն ֆունկցիան ենք օգտագործում, որպեսզի իրան z առանցքով մի քիչ վերև ներքև անենք, հա։ Z առանցքով պետք է լինի random number։ Ահա։ Ու range-ը կարանք sense որոշենք, ինքը պետք է փոփոխվի այսքան տարածքում։ Շատ է 100-ից 100-ը, ու ինքը 50-ից 50 ավելի հարմար է։ Կարանք չափենք տենանք։ Եկ, եթե ամբողջը 200 է, բայց մեզ պետք է, որ ինքը գոնե այսքանից այսքան փոփոխվի։ Հա, փոփոխման range-ը տենց մոտավորապես 100-ի կարգի հարմար է լինում։ Ահա, 100-ը, դրա համար 50-ից 50 ավելի հարմար է։ Սա ի՞նչ է, մի հատ ֆունկցիա է, որը որ մի հատ մինիմում, մի հատ մաքսիմում է տալիս, ինքը այդ երկու թվի մեջ մի հատ պատական թիվ է տալիս, կես ամեն անգամ այս ֆունկցիան կանչելուց մի հատ պատական թիվ է տալիս։ Մենք տենանք ճիշտ տարեցինք։ Ա, տեսեք, էս փոխվել են։ Բայց այն երկուսը նույնն են։ Այսինքն stack overflow-ից մի հատ բան է հիշացնում։ Stack overflow-ն ծրագրավորողների համար նախատեսված այդպես forum է, այնտեղ մեկը մի հատ կոդ է գրել C++-ի։ Եկել է ասում է, ժողովուրդ ցենց կոդ եմ գրել, մի անգամ պետքա 0 գեներացնի, մի անգամ 1, էլի պատահական, մի դեպքում 0, մի դեպքում 1, ու միշտ 0-ը գեներացնում։ Մի հատ կասեք, ի՞նչն է իմ սխալը, ու պատասխանը տված ասում է, պրոստը բախտը չի բերում, կոդը ճիշտ է գրած։ Հիմա մեր երկու թյուբերը ո՞նց են։ Չէ, մեր բախտը բերում արդեն, սկսել է նորմալ աշխատել։ Հիմա ի՞նչ անենք, եթե նկատում ենք խաղալու ժամանակ մեր այս 3 հատ tube-ը սենց գալիս են ու գնում են, ոնց որ սահմանափակում է այս 3 հատով, ի՞նչ կարանք անենք։ Ի՞նչ առաջարկներ կա։ Loop անենք։ Ճիշտ է։ Տենց էլ կանենք։ Տենց էլ կանենք։ Գալիս ենք մեր pool։ Հա, ձերքի աշխատանքա, չէ՞։ Ասում է, չէ՞, էլի fake բան ալնելու։ Գալիս ենք մեր մեզ արդեն իսկ ծանոթ event graph-ը։ Ինչ ենք անելու։ Վազելու ենք մեր այս actor-ների վրայով, ու ամեն անգամ, երբ որ իրանցից ինչ-որ մեկը դուրս է գալու սահմանից դուրս, այսպես ասած, մոտավորապես այսպես դիրքա լինելու, այս առաջինը հետ է գալու, վերջ։ Recycle ենք անում, էլի, հենց որ դառնում է անպետ, վերցնում բերում դնում ենք ստեղից, ասում ենք, էլի կգաս։ Դրա համար գալիս ենք մեր pool-ը ու վերցնում ենք մեր այս actor-ների զանգվածը։ Դրա համար ասում ենք get components by class։ Ինքը մի հատ array-ը վերադարձնում։ Բայց ինչի՞ վերադարձնելը, ասենք տիպը, հա, ինչ տիպի ենք ուզում։ Մենք ուզում ենք այս child actor տիպի, մեզ պետք են այս 3-ը վերցնենք։ Ու հենց որ այդ 3-ը վերցնենք, այդ կոմպոնենտների միջից կվերցնենք n actor-ները, որոնք որ կցած են այդ կոմպոնենտներին, ու ամեն թիկը մեկ կնայենք, կարող է դրանցից ինչ-որ մեկը արդեն եկել հասել է էկրանից դուրս ինչ-որ կոորդինատի, եթե հա, ապա կարելի է իրան reset անել։ Ինչ ենք անում, ամեն թիկի ժամանակ այդ ստուգումը կատարվելու, վազում ենք մեր child-երի վրայով։ Unreal Engine-ը cross platform է, հիմա մենք Windows-ի վրա ենք սարքում, Windows-ի վրա ենք run անում, բայց համապատասխան setup անելուց այս ինչ որ մենք անում ենք, ինքը աշխատելու է նաև չիդեմ, iOS, Android, մի խոսքով, web լիքը platform-ը չիդեմ, կոնսոլների վրա։ Չէ, պետք է ընդամենը blueprint իմանաս, կամ C++։ Ինքը cross platform-ը մի անգամ գրում ես ու վсё։ Անվճար է, սենց է, կարծեմ պայմանները սենց են, royalty fee ունի 5%, եթե երամսյակում քո շահույթը անցնում է $3000, այսինքն մոտարապես սենց է, եթե ամսական $1000 աշխատում ես, բարի եղի քո ավել ես աշխատում դրանից, բարի եղի քո ամբողջ բանից, եկամուտից 5%-ը տալ, ի՞նչ եկամուտից, ոչ թե շահույթից։
Բնակ App Store-ը իր 10%-ն է տանում, այն մյուս իր 10%-ը դա իրանց չի հետաքրքրում, իրանց հետաքրքրում է ինչքան գումարի շրջանառություն ա եղել իրանց 5%։ Ինչքան գիտեմ, չի ստուգում։ Ինքը թողում ա քո ազնվության վրա, բայց եթե հանկարծ մտածես, որ ազնիվ չես, այդ պահ կարող ա ստուգի։ Ու հաստատ դու չես ուզենա էլի, որ խաղը որ քեզ ամսական 1000 դոլարից ավել ա բերում, հանեն։ Դրա համար երևի մարդիկ աշխատում են ազնիվ լինեն։ Լավ։ Ասում ի՞նչ արեցի։ Դարձի։ Հա։ Վազում ենք մեր այդ child-երի վրայով, վերցնում ենք current-ը, իրան cast-ը մարե հենց իմ ուզած tube collector-ին, ու վերցնելով այդ իմ tube collector-ը, ստուգում եմ, թե արդյոք իր location-ը դուրս է եկել իմ դաշտից։ Այդ location-ը մոտավորապես կարանք դնենք ստեղ, ինքը 100-ն է։ Տեսեք, մինուս 100-ը։ Այսինքն IS կոորդինատը, հա, սա մինուս 100-ն է, իսկ մինուս 100-ում արդեն այս tube-ը դուրս է։ Այսինքն եթե դնենք մինուս 100, այդ լրիվ մեծ հերիք է, կարանք համարենք, որ դա արդեն դուրս է եկել։ Դրա համար մի հատ variable-ն սարքում անունը դնում ենք threshold։ Ասում ենք, որ դու մինուս 100-ն ես։ Մինուս, մի հատ, մի հատ, մի հատ։ Հա։ Ու այդ մեր variable-ը համեմատելու ենք մեր current-ի location-ի հետ։ Որ կոորդինատ, որ կոորդինատ, այստեղ 3 կոորդինատ ունենք։ Մեզ որն է հետաքրքիր։ X-ը։ Եթե դուրս ա եկել։ Եթե current tube-ի X-ը as threshold-ից փոքր է, այստեղ կանգնում է true։ Այսինքն նշանակում է, այս պայմանը ճիշտ է։ Եթե այս պայմանը ճիշտ է, այս if-ն է, այս branch-ը։ Ծրագրավորողները սրան գիտեն որպես if, սա ստուգում է արդյոք սա ճիշտ է։ Եթե ճիշտ է, execution-ը գնում է այս ուղությամբ, եթե սխալա գնում է այս ուղությամբ։ Եթե հա, ուրեմն իմ child-ի current local offset-ը hectares պետքա move անեմ ինչ որ դիստանցիայով, այդ դիստանցիան ինչքան պետք է լինի։ Եթե քիշենք իրանց միջև հեռավորությունը 100-100 էի դրել, դրա համար ոնց որ գնի 100, 200, 300։ Ուհ։ Դրա համար մի հատ նորից variable-ը սարքում անունը դնում եմ distance 300։ Այսինքն եթե 300-ով իր սկզբնական վիճակից տեղափոխենք աջ, ինքը կգա կգնի բոլորից հետո։ Դե ինչ, պետքա մի հատ նորից լոգիկայով անցնենք, թե մի անգամ հասկանալ էր լոգիկան, թե մի հատ էլ անցնենք։ Մի հատ էլ, օքեյ, եկեք մի հատ էլ։ Ուրեմն ստեղ ինչ վերցեցինք, հենց խաղը construction-ը եղավ։ Մենք ստեղ վերցնում ենք զանգված, զանգվածը ի՞նչ է։ Պատկերացեք, աճ եկեք, այնտեղ մեջը ինչ համեցեք։ Մեջը ինչ տիպի բաներ, էլեմենտներ ուզում եք, դնում եք։ Տվյալ դեպքում այս զանգվածի մեջ, սա փոփոխական է, ստեղ նստում են այս 1, 2, 3 կոմպոնենտները։ Այդ կոմպոնենտների մեջ նստած են այն tube couple-ները։ Հիմա ամեն թիկում մենք անցնում ենք այդ, սա for each-ը, հա։ Այս կոմպոնենտներից յուրաքանչյուրի համար կատարվում է այս ամեն ինչը։ Ինչա կատարվում։ Նախ այս կոմպոնենտի միջից մենք պետքա գնանք վերցնենք այդ current-ը, երրորդը էլի։ Այդ actor-ը, այդ tube couple actor-ը, հա։ Այդ actor-ը որ վերցնում ենք, այդ actor-ը ստուգում ենք արդյոք ինքը մեր ուզած actor-ն է թե չէ։ Հա, կարանք տենց ասենք, հա, cast-ը սա էլ է երկու ճյուղով, հա, սա մի հատ էս տիպը փորձում է սրան ճանաչել որպես tube couple։ Եթե դա ստացվում է, ապա էս ճյուղով է գնում, եթե չի ստացվում, էս մյուս ճյուղով է գնում, ովքեր որ C++ գիտեն, հա, դա dynamic cast-ն է ստեյության։ Այսինքն էս նկարչության տակը իրականում և կա ժառանգում, և կա cast-եր, և կա չի դեմ polymorphism, interface-ներ, ամեն ինչ իմպլեմենտ արած, բայց այդ ամեն ինչը հենց անցավ է իմպլեմենտ արած, որ մարդիկ չեն հասկանում, որ այդտեղ տակ ինչ որպես բաներ կա, էլի։ Սա ընդհանրապես cast-ը անում, ասում է, օքեյ, եթե սա tube, այդ tube couple-ից է, արի վերցնենք իր x կոորդինատը։ Եթե x կոորդինատը արդեն մինուս 100-ից էլ է ներքևի չէ, այնքան ենք տեղափոխել ձախ, որ այդ մինուս 100-ից էլ է ընկում,
Ուրեմն ժամանակն է այստեղ մի հատ մի քիչ կտանես այն կոմտաթը։ Այստեղ ասում ենք օքեյ, ուրեմն արի Իրան X-ով տեղափոխենք 300-ով աչ։ Օքեյ։ Ահա։ Դեբագ։ Հա։ Դեբագ կարա կանեք, բլուպրինտերը նաև դեբագ են լինում։ Ստեղ ոնց որ F-ին ենք սխվում, ոնց որ բանում։ Հա։ Հա։ Այս ոնց որ դեբագի բանն էլի։ Ահա։ Ամեն անգամ 3-ի համար է նույնը։ Այո, ամեն վարկյանում, այսպես ասած, 60 անգամ 3-ի կոորդինատն է ստուգումը, կարո՞ղ է։ Այդ ամենաձախը պիտի հիշենք, եթե հիշենք կարանք, հա, պիտի ինչ-որ լոգիկա գրենք, համաձայն եմ, հա, համաձայն եմ, պետքա հիշել, թե որը մնաց ձախ, հերթականության մեջ դնել, ստեղ պրոստը բոլորին brute force ստուգում ենք, ասում ենք, կարող է հանգարց ինչ-որ մեկը անցել է այն կողմ։ Ահա, հենց որ սա հասնում է այդ շեմային արժեքին, օքեյ, արդեն կարելի է իրեն տեղափոխել, տեղափոխում ենք ստեղ։ Հարցեր կա՞ մինչև այս կետը։ Հարցեր չկա։ Մենք թե ուշադիր նայենք, կնկատենք, որ այդ հակառակը չի տալի։ Ուշադիր նայ։ Եկեք սստենք, հիմա սա ստեղա տեղափոխվելու, տես։ Սա ստեղա տեղափոխվելու։ Սա ստեղա տեղափոխվելու։ Հակառակը, ճիշտ հակառակը, խնդիր կա, ինչի՞ չի փոխում։ Ստացվում է մենք 3 հատ random դիրք ունենք, բայց մենք կուզենայինք ամեն անգամ տեղափոխվել ստեղ ու նորից random լիներ, ճիշտ է։ Հակառակ հարցն առաջանում, եկեք նենց անենք, որ դա ֆիքսենք։ Դրա համար հիշում ենք, որ այդ randomization-ի լոգիկան գրել էինք couple-ի մեջ ու begin play event-ի ժամանակ, այսինքն մի անգամ է sector initialization-ի ժամանակ է randomization-ը արվում։ Այս նույն լոգիկան պետքա գրենք համել ընդե, այդ տանելու կարիք չկա, ընդամենը այսքան բանը ֆունկցիա ենք սարքում, շատ հեշտ, ասում ենք աչ կլիկ, ընդամենը collapse to function, ինքը ֆունկցիա է սարքում, որ գնանք մեջը նույն բանը, ինչ որ նոր մենք գրել էինք, անունը կարանք փոխենք, ու այս ֆունկցիան կանչում ենք մեր pool-ի ժամանակ, երբ որ ինքը արդեն դիրքը փոխում է։ Ընդամենը այս current child-ին, ով որ հետ է գնացել, ասում ենք մի հատ էլ այդ քո ֆունկցիան նորից կանչի։ Հիմա եթե մեր բախտը բերեց, այսպես ասած, հիմա պետք է ինքը դիրքը փոխի։ Հիմա save անենք։ Այս տխուր բանը մենք սպասում ենք, որ կլինի։ Ինչ եղավ, եթե ուշադիր լինենք, ինքը իր դիրքը փոխել էր 50-ից մինուս 50, ու ինքը փոխեց ու դուրս եկավ մեր էկրանից, մի բանը լավ էլ հստեից է տերևում, հա։ Այսի մեր սխալն է։ Ինչն է սխալը, երբ որ մենք իրան փոխում ենք Z առանցքով 50-ից 50, ինքը փոխվում է իր լոկալ կոորդինատային համակարգում Z առանցքով 50-ից 50։ Այսինքն, երբ որ ինքը հետ է գալիս դե, իր 0-րդ դիրքը, այսպես ասած, որի շուրջ ինքը պետքա փոխվեր, շեղվում է world-ի նկատմամբ կոորդինատային համակարգում, ու դրա համար սենց վատ բաներ է տեղի ունենում։ Ճիշտ, եկեք այս մասը նորից նայենք, հա։ Սա էկրանն է։ Մենք ինչ խնդիր ենք լուծել, ասում ենք, որ այս 3 հատը մի հատ էկտոր են, սրա անունը tube pull-ը։ Օքեյ, մենք ասում ենք սրանց տեղափոխի ձախ։ Սրանք մի մարդու պես տեղափոխում են, գալիս են հասնում են ստեղ։ Հետո ինչ ասացինք, ասացինք, որ ամեն թիկի ժամանակ, այսինքն վարկյանում 60 անգամ, ստուգի հանգարց սրանցից մեկը հոստեղ չի հասը։ Սա արդեն էկրանից դուրս վիճակն է, եթե սրանցից մեկը հասել է ստեղ, ուրեմն ինքը արդեն անպետք է, կարելի է իրան վերցնել, բերել, դնել ստեղ, ճիշտ է։
Ոնցոր լավ էր, աշխատում էր, բայց խնդիրը այն էր, որ սրանք տարբեր դիրքերով գալիս էին, ինչ դիրքով որ հասել էր ստեղ, Z ուղությամբ, սա Z ուղությունն է, սա Z-ն է, սա X-ն է, մեր խաղը S առանցքների մեջ է, հա, ես չգիտեմ դեր երևումա թե չէ, լավ, սա պաստորեն ամեն անգամ ստեղից հետ բերելուց հետո մի հատ էլ է պետք իրանց այս դիրքերը randomize անել, ճիշտ է, okay. Հիմա գնում ենք այն blueprint-երը, որտեղ որ մենք սրանց հետ ենք բերում, այդ կոդը մենք գրել ենք tube pool-ի մեջ, չէ, tube pool-ը IIS actor-ն է, ստեղ մենք գրել ենք կոդը, ամեն մեկին հետևի ու տար հետ, եթե ժամանակը եկելա, հիմա ասում ենք բացի նրանից, որ հետ է ստանում, նիհատել այն իր randomize ֆունկցիան կանչի, որը անհանգստանում է այդ հարցերով, որ միհատել շեղի, ճիշտ է, Հիմա խնդիրը ի՞նչ է, որ ամեն անգամ ես ենթադրենք, թե սկզբից այս ուղղության նկատմամբ այս մեր երկու թյուբերն են։ Մի հատ մինուս 50-ից 50-ով շեղել էի։ Ենթադրենք ինքը եկել էր ստեղ, պատահական։ Ենթադրենք պլյուս 30 շեղում էր տվել, հա։ Ես իրանց բարձրացել էի մի քիչ վերև։ Եթե հասնում ես ստեղ այդ թյուբը ու ես իրան նորից reset եմ անում, random թիվը կարա այդ անգամ էլ մի հատ պլյուս 40։ Ճիշտ է։ Կստացվի մի հատ 30-ով է բարձրացել, մի հատ էլ հետո 40-ով է բարձրացել ու կարա այս tube-ի այս մասը հայտնվի ստեղ։ Այո, այսինքն ճիշտ կլինի մի հատ իրան reset անել, z-երով վերել զրոյական մակարդակի, հետո ասել, օքեյ, այստեղից նորից կարաս մինուս 50-ից 50-ով պատահական շեղում տաս։ Դրա համար գալիս ենք մեր ֆունկցիայի մեջ։ Կարայինք, բայց այդ դեպքում, եթե հանգարս դրանից վերև լներ, պետք է ասենք մի հատ է գեներացրա, այնքան գեներացրա, մինչև մեր ուզածը լինի։ Դրա համար մեր ռութին, ով որ մեր actor-ն է, ասում ենք, set relative location-ը, հա, գներեք, հարց, Zero ունենանք, ոնց ունենանք։ Կարանք, տենց էլ կարա լինի։ Կարանք։ Ոնց անեմ։ Ոնց որ ստեղ նկարագրեցի, որտեղ այդ ամենը բացատրեցի, լավ առաջարկներ են, կարող տենց էլ լիներ, կարող նենց էլ լիներ, բայց եկեք սենց անենք։ Չէ, չուբերի հեռավորությունը օրիգինալ խաղում է, դրանք միշտ նույն հեռավորության վրա են, ինչ որ օպտիմալ հեռավորություն է։ Դոնգ Նգուենը որոշելա, որ այդ հեռավորության վրա ինքը օրական 50,000 դոլար կաշխատի, եկեք չփոխենք։ Ինչ ենք անում, ասում ենք, որ սկզբից վերցնում ենք իր լոկալ կոորդինատները X-ն ու Y-ը պահպանելու համար։ Ու իր նոր relative location-ի z-ը զրոյենք դնում։ Որից հետո նորից randomize ենք անում։ Հիմա դնանք այս բանը։ Հիմա պաստորեն փորձեմ հետևել։ Սա ստեղ չպտի գա։ Ահա չեկավ։ Լավ է։ Սա էլ ստեղ չպտի գա։ Okay, տեսնում եք, շեղում ամեն անգամ գալիս է ստեղ, մի փոքր նորից շեղված է։ Okay։ Okay։ Ես էլ հասկացանք։ Հաջորդ ինչ խնդիր ենք լուծում Տաթև։ Հաջորդը ի՞նչ։ Այդ ճիշտ նա։ Flappy Bird-ը եթե տեղավորվենք էլ կանանք, եթե ժամանակ ունենանք տեղավորվենք։ Հա, էտե հեսա հասկանք։ Բանի թռչնի, հա, game over-ի մասով։ Okay։ Հիմա նենց հայ սկզբից միջև game over-ը մի հատ աչակներ տանենք, էլի։ Արանք save-ը լա։ Հա, կարանք սեյվ անենք, սեյվ անելը միշտ լավ է, Unreal Engine ինքը լավ գործիք է, բայց մի քիչ նուրբ գործիք է, ինքը ասենք կարող է ինչ-որ գործողություններ անես ու հետո սեյվ չանես ու հետո ինքը ասի կարաս crash report send անես, սկսես նորից այդ ամեն ինչն անել էլի, դա դքան էլ հաճելի չի։
Հա։ Հիմա նենց ենք մի քիչ աչոք ստանանք, ավելի շատ մեր ուրախությունը դնի։ Հա, մի քիչ առավոտյան տրամադրությունը էս բարձրացնենք, հետո նոր game over ենք անենք։ Դրա համար էլի մի հատ sense trick ենք անելու։ Մի հատ sensor ենք սարքում, դնում ենք էս մեր tube-երի արանքը ու հենց որ մեր bird-ը գալիս է sensor-ով անցնում, ենք ասում ենք ուրա, մեզ աչոք դուր։ Գալիս ենք մեր tube cup-ի մեջ, viewport, ավելացնում ենք մի հատ box collision component. Հիշում եք ժողովուրդ, sphere collision-ը ավելացրեցինք թռչունին, որպեսզի այդ թռչունը հասկանար ինքը tube-երին կպելա կամ ground-ին կպելա թե չէ։ Հիմա տեսեք, game engine-ները սովորաբար ունեն տակից physics engine, որը որ իրեք խնդիր է կարում լուծի։ Առաջինը սիմուլյացիա անի որոշակի ուժային դաշտում որոշակի մարմինների դիրքերը։ Հիմա այդ ամեն ինչը ավելի պարզ ասեմ։ Եթե մարմնի վրա ուժ է ազդում, ինքը որոշակի դիրքերում է հայտնում որոշակի ժամանակ հետո, ճիշտ է։ Հիմա այդ physics engine-ը կարում է հաշվի ասում է, եթե ունեմ այս մարմինը, այս մարմինը սկզնական այս հարագություն ուներ, այս դիրքն ուներ, ապա որոշակի ժամանակ հետո կհայտնվի այս դիրքում, օքեյ։ Դա առաջին խնդիրն է, որ physics engine-ը լուծում է։ Երկրորդ խնդիրը, որ լուծում է, ասում է, արդյոք այս մարմինը ու այս մարմինը կպել են իրար։ Դրա համար collider-ներ է սարքվում, հա, մեկը կարա լինի սֆերա, մյուսը կապսուլ, մյուսը ինչ-որ բոքս։ Ինքը կարող է այդ հարցին պատասխանի, կպել են թե չէ։ Երրորդ խնդիրը, որ կարում է լուծի, այդ այնը ասում է, օքեյ, կպել են, եթե ուզում ես, ես կարամ հաշվարկեմ, թե այդ կպնելուց հետո դրանք ինչ դիրքերում պիտի հայտնվեին։ Այսինքն բախում է տեղի ունեցել, այդ բախումից հետո ենթադրենք, սա պետք է հետ թռնի այս անկյան տակ, սա հետ թռնի այս անկյան տակ։ Դա ուրեմն առաջինը physics simulation-ն է, երկրորդը collision detection-ն է, այսինքն դու detect ես անում, որ collision-ը եղել, երրորդը collision resolution-ն է, այսինքն հասկացար, որ collision-ը եղել, բայց հիմա արդեն նաև ռեակցիա ես տալի այդ collision-ին։ Հիմա մենք collision resolution արել ենք, օրինակ երբ որ ծիտը ընկնում է գետնի վրա, ինքը collision resolution է, ինքը ավելի ներքև չի իջնում։ Հիմա ստեղ մեզ collision detection-ը պետք, մեզ ընդամենը պետք է հասկանալ, որ թռչունը այս սրա միջով անցել ու դուրս է եկել։ Էլի physics engine-ն է, դրա համար մենք այստեղ ավելացնում ենք box collider, որպեսզի սրան հետո կարողանանք հարցնենք, կարող է քո միջով ինչ-որ մեկը դուրս է եկել։ Հարցնելու համար ինքը event-ը ակցում on component and overlap։ Մեզ հենց էսը պետք։ Ինքը հենց event-ա, ինքը հնարավորություն է տալի իմանալու, թե ով է եկել ու մեր մեջով անցել, ինչ կոմպոնենտներ ա ունեցել, ուստի լիքը ուրիշ բաներ, որոնք մեր հիմնական։ Այսինքն բոլոր են էկթերները, որոնք որ կգան այդ բոքսի միջով կանցնեն, այս event-ը fire կլինի, մենք իմանանք դրա մասին, ու ստեղ կարանք իմանանք, թե այդ որ էկթերն ա եկել ու դրա միջով անցել, ու նաև այդ էկթերի որ կոմպոնենտն ա անցել, որտեվ կարող է էկթերն ամբողջությամբ չանցնի, կամ այդ էկթերը անցնի, բայց այդ կոմպոնենտը collision չունենա։ Այդ մեզ բրդ փոննա պետք, բայց մինչև ստեք շարունակենք ֆունկցիան, եկեք հետ գնանք ու մեր այդ level-ի score-ը սարքենք։ Դրա համար գալիս ենք ստե մի հատ widget ենք սարքում։ Ահա, դնում ենք score hot։ Ուրեմն Unreal Engine-ը շատ հզոր հնարավորություն ունի UI հավաքելու։ Այդ գործիքը, որը որ կոչվում է, որը որ UI հավաքելու համար է, կոչվում է UMG, Unreal Motion Graphics, ու ինքը այս պատուհանն է, Unreal Engine-ը ծորաբար մի պատուհանի մեջ չի խնդիրներ լուծում, ունի տարբեր editor-ներ, animation-ի համար առանձին editor-ը, չգիտեմ, UMG-ի համար առանձին editor-ը։ Հիմա այս ինչ որ տեսնում եք, UMG-ի բանն է, որտեղ մենք կարում ենք button-ներ դնենք, չգիտեմ, text դնենք, input field-ներ դնենք, scroll bar-եր, progress bar, մի խոսքով։ Ինչ ասես կա։ Հիմա Pathfinder-ը մի հատ UMG widget-ը հավաքում, որտեղ մի հատ text է գրած ու մեր խնդիրը լինելու է սրան, այս սրան աչոկը հիշել ու այդ score-ը տալ, օքեյ։ Այս widget-ում էլի կա graph, որտեղ էլի կարող ենք blueprint-երով ինչ-որ բան հավաքենք։ Նախ մեզ պետք է մի հատ variable, ահա, ինքը լինելու է string, որը լինելու է հենց մեր score-ը։ Նախնական ինքը զորաբար 0-ը, այս մեր score-ը պետք է bind անենք մեր այս տեքստին։ Դրա համար նորից հետ ենք գալիս, ընտրում ենք մեր տեքստը ու այս տեքստի անունի մոտ կա bind, bind-ը կան հենց մեր
score string-in. Այսինքն եթե այս մեր string-ը փոփոխվեց, կփոփոխվի նաև այս տեսարանը, մենք ուրախանանք։ Մինչև շարունակությունը ավելացնել, միաց դուք ենք արцоք այս մեր widget-ը երևալու է թե չէ։ Գալիս ենք մեր, հա? Her string. Ոչ թե թիվ, որովհետև box-ը, հա, որովհետև այնտեղ text-ա, text-ի text field-ին հարմարա string տալ։ Բայց մենք integer-ը ենք էլի ունենալու, հետո convert պիտի անենք այդ integer-ին string-ի, որ այնտեղ այդ score-ը ցույց տանք։ Գալիս ենք մեր game mode-ը։ Այդ game mode-ում կպահենք integer, որը որ կհաշվի ամեն անգամ այդ collision detection-ի ժամանակ մի հատ աչք կավելացնի։ Begin play-ի ժամանակ ասում ենք create արա։ Մեր widget-ը, հա, ասում ենք մեր widget-ը score hard-ներ, իրան variable-ին սարքում, որտեղ հեսա օգտագործելու ենք։ Սա այդ տաթևի սարքած նորվա widget-ից է սարքում, որ այդ widget-ը մեջը թիվ է դրած։ Ու իրան ասում ենք add to viewport։ Այս add to viewport-ը ասում է, որ այդ widget-ը սարքեցիր, հիմա նկարի։ Compile, save, play on ինքն ենք երևումա, թե չէ, ուրա ինք երևումա։ Okay։ Հիմա պետքա, որ ինքը իր բանը փոխի, դրա համար էլի գալիս ենք մեր floppy game mode-ի մեջ, սարքում ենք մի հատ ֆունկցիա, անունը դնում ենք increase score։ Ինքը ինչ է, ինքը ուտում է մի հատ սխալտեղ սարքեցի, մի վերքը։ Չէ, ճիշտ է։ Մենք փոփոխական ենք սարքում, հա։ Ներկան, հա, փոփոխական ենք սարքում, կներեք։ Փոփոխական ենք սարքում integer տեսակի, որը որ պահելու է մեր score-ը, ամեն անգամ մենք իրան ++1 ենք անելու։ Ինքը 0-ը է, իրան վերում ենք ստեղ։ ++ Սա մի հատ ֆունկցիա է, որը վերցնում է սրա արժեքը ու մեկով մեծացնում է։ Հիմա մեզ պետքա, որ այս արժեք մեծացած տանք մեր HUD-ին, դրա համար նորից հետ գնանք HUD, գանք event graph, մի հատ է ֆունկցիա ստես արկենք, անունը դնենք set score։ Այս set score-ը մի հատ input-ը ուտում, integer, ու ընդհանրապես մեր string-ին, ой, ոչ չէ, set-ը անում հենց այս մեր integer-ը, այսինքն input ինչ integer-ը եկավ, set-ը արվելու string-ին, string-ն էլ bind է եղած մեր text box-ին, text box-ն է ցույց տա հենց այդ integer-ը string-ի տեսքով։ Okay։ Մեզ մնաց ընդհանրապես compile, save, ու այս score hard match-ից կանչենք մեր set score ֆունկցիան, որը հենց նոր սարքեցինք։ Integer-ն էլ էս արդեն increase եղած input-ն է։ Այսքան բան մնաց, լավ էս քանը չէր։ Մեր sensor-ը այդ ֆունկցիան կանչի, դրա համար get ենք անում game mode-ը։ Մենք Actor-ի մեջ ունենք այսպես ֆունկցիա, որը կարող է մեզ game mode վերադարձնի, բայց այդ game mode, այդ game mode-ը այն տիպի չի, ինչը որ մենք ենք սարքել։ Մենք սարքել ենք նոր տեսակի game mode, որը կոչվում է floppy game mode։ Հիմա մենք իրան պետքա convert անենք, հա, ընդհանուր տիպից դեպի մեր specific տիպին։ Սա էլ է կոնվերտացիայի գործողություն, որտիսի կարողանանք իր այս incur score-ը կանչենք։ Compile, save, Mhm. Ой, ասա կդեզեմ։ Ես մի քիչ կող դերենք։ Okay։ Երևմատը։ Ой, ой։ Ինչի է սենս լինում, որովհետև մեր թռչունը ֆիզիկայի սիմուլյացիա է ենթարկվում, բնականաբար եթե ինչ-որ մարմնի այս ուղությամբ կպնում ես, ինքը պիտի սկսի պատտվել, բայց շատ հեշտ ձև կա այդ խնդիրը լուծելու։ Պտտման անկյունը անջատում ենք։ Ստեղ lock rotation, այսինքն ֆիզիկայի դեպքում ասում ես, որ այդ մարմնի rotation-ը սիմուլյացիա մի արա, ինքը պիտի չպտտվի։
Ընդհանրապես Unreal-ը բավականին հզոր է ու շատ հարցեր այսպես մի ծիճկայով են լուծվում, էլի։ Ուսում եմ ծիճկայից դնում, всё արդեն ամեն ինչ լավ։ Պրոստը խնդիրն է այդ ծիճկեքը պետք է տեղեր իմանաս։ Հա։ Մնաց game over-ը։ Դրա համար մի հատ էլ ենք widget սարքում։ Անդնում ենք game over։ Ժորդան, ինչ-որ հարցեր ունեք, եթե հարցեր ունեք, ասեք, քննարկենք, պարզաբանենք, որը խնդիրն էնա մաքսիմում պարզ այս նյութը մատուցենք։ Խնդրեմ։ Մեկը պետք է լինի, ես ձեզ բացատրեմ։ Հենց այդ է, հենց սկզբից այդ է ասում, որ կարելի է այս blueprint-ով խաղի պրոտոտիպը սարքել, C++-ով ոչ մի բան չանել։ Ու ինքը աշխատի, այսինքն եթե դուք ոչ տեխնիկական մարդ եք, ասենք level designer եք կամ game designer, ձեզ հետաքրքիր է, այսպես խաղ որ սարքեք հետաքրքիր կլինի, թե չէ։ Սա հնարավորություն է ձեզ տալիս։ Ինչ։ Տեսեք, prototype-ի ժամանակը հարմար, բայց չի ասի, թե blueprint-երը մենակ prototype-երում են օգտագործվում, որտեվ իրական խաղերի ստեղծման ժամանակ blueprint-ներն ու C++-ը համադրվում են իրար հետ։ Այսինքն տեղեր կա, որ հարմար է C++-ով անել, հատկապես եթե դա performance critical mass-եր են, տեղեր կա blueprint-երով հարմար, որովհետև ասենք interface-ես ուզում տրամադրես level ու game designer-ներին, իրանք չպետք է մտնեն C++-ի կոդի մեջ, ինչ որ բաներ քչփորեն, չեն էլ կարա, չեն էլ ուզում։ Համար իրանք blueprint-երում գալիս են, թե ինչ որ փոփոխականի արժեք են փոխում, ինչ որ լար են կտրում, իրանք ուզածը ստուգում են։ Էլի հարց կա, չէ՞։ Այո, կարանք։ Այո։ Բավականին ճկուն է, շատ հարցեր կարանք լուծենք։ Կա։ Ինչ եմ անում։ Սարքեցի մի հատ նորից widget, ինքը ուղղակի sense text-ը, գրածա game over։ Հիմա ուզում եմ այս widget-ը կցեմ իմ խաղին, որ երբ որ ես կպնեմ crowding կամ tube-ին, գրի game over։ Այսինքն այս widget-ը ցույց տա։ Դրա համար գալիս եմ bird pawn-ի մեջ, այս sphere-ն ունի hit event, ինքը կանչվում այն ժամանակ, երբ որ իմ բերդը ինչ որ մի բանի հետ հիթ է լինում։ Եթե հիշում եք, մենք բերդին դրել ենք block all, round the block all, tube-ը block all default է։ Այդ block all-ը նշանակում է, մենք ուզում ենք ոչ թե collision detection, այլ resolution։ Մենք ուզում ենք, որ սա եկավ կպավ սրան, մնա ստեղ, մեջով չանցնի։ Երբ որ ինքը գալիս կպնում է ու մեջով չի անցնում, ոչ թե overlap event է լինում, այլ hit event է լինում, դրա համար տաթևը ստեղ hit է գրել։ Ու հիթը նույնն, որ արդեն էս տեսել ենք, ոնց էս ֆունկցիայի նման բան տեսել ենք, ինքը իմանում ենք իր other actor-ով, մեզ պետք է ground-ը ու tube-ը, արդեն ստուգել եմ։ Հիմա ստուգելու մասը մի քիչ ավելի լավ, ասենք մտածում եմ ժողովրդը կարող է այս մասին անտեղյակ լինի։ Տեսեք, այս other actor-ը պատահական տեսակի actor կարա լինի։ Մեզ հետաքրքիր է արդյոք այս actor-ը tube-ն ու ground-ը, պատկերացրեք, մենք չի դեմ զարդարելու համար այս խաղում կարանք ինչ-որ աստղեր կամ այլ թռչուններ ավելացնենք, չէ՞։ Եթե մեր թռչունը կպնում է ինչ-որ աստղի, որը առանձին game actor-ը, մենք չենք ուզում, չէ՞, խաղը անջատվի կամ game over լինի։ Դրա համար մենք ստեղ ստուգում ենք, դու եթե ground actor-ի տիպի ես կամ tube couple actor-ի տիպի ես, ուրեմն դա մեզ հետաքրքիր վիճակ է։ Եթե դա ճիշտ է, execution-ը շարունակվում է այս ուղությամբ։ Եթե չէ, ստեղ կոչվում է cast failed, այսինքն չէ, այդ actor-ները այդ տիպի չեն։ Ինչ ա մեզ մնում, ընդամենը սարքենք մեր widget-ը, հա, ինքը մեր game over-ներ, իրան այդ to viewport անենք։ Ինչպես նաև ունի։ Ունի։ Մի փոքր խնդրեմ կգնաս ես կոմ։ Այս output-ը ինչին կպավ։ Դաժո ասում ոչ միայն ինչին կպավ, այլ նաև այդ դրա ինչ կոմպոնենտին կպավ։ Մեզ ինչին կպավն էլ է, էլի հերիք։ Հա։ Մեզ պետքա, որ երբ որ game over եղավ, մեր game-ը ոնց որ կանգնի, այդ tube-ը չշարունակեն շարժվել, դրա համար մի հատ էլ game pause ենք անում։ Այս pause-ի functionality-ն է,
եւս մի հատ ֆունկցիա ընդամենը։ Հələ որ ես քանը, Pal save, play, ընկանք, game over։ Okay, game-ը կանգնեց, game over-ը գրեց։ Խփեցինք, game over։ Կուզենայինք, որ երբ որ գրեց game over, մի հատ նորից ոնց որ level-ը restart լինի, դրա համար ես մեր game over-ի մեջ մի հատ է button-ը ավելացնում։ Անունը դնում ենք ինչ անունը։ Replay։ Replay։ Ու Unreal-ը մեզ թույլ է տալի բաթների վրա արդեն ինստիտուցիոնալ իվենթներ կան։ Մեզ on click-ն է պետք, երբ որ click-ը ա լինում, ինձ պետքա, որ իմ level-ը նորից բացվի։ Մեր level-ը, եթե հիշեք, անունը level 0 է դրե։ Հա, դու map-ը նորից load ես անում։ Երբ որ map-ը նորից load ես անում, նորից այդ map-ի actor-ների construction-ն է կանչվում, begin play-ն է կանչվում, հետո սկսում է գնալ tick-ը։ Այսինքն մենք ընդամենը հերիքը ասենք, որ level-ը նորից load արա, ինքը նորից 0-ից սկզբնական վիճակով ներողություն։ Հա, հա, դուք էլ հարց ունեիք։ Ահա։ Unity-ով բաղանդես օգմենտիվ ազի համար ինչ-ինչ սարքեր, իսկ Unreal-ը նաև HoloLens-ի Microsoft-ի HoloLens-ի համար։ Չեմ կարող ասեմ, Microsoft-ի HoloLens-ի համար ինքը SDK ունի թե չէ։ Այս բանը ես ասած եմ հասկանում, Microsoft-ի HoloLens-ը չնայած որ վաճառումը շատ պրոտոտիպային վիճակում է ու այնտեղ ինչ որ field of view-ն շատ փոքր է, մարդիկ դրա վրա այդքան էլ չեն կենտրոնացել, դաժե չգիտեմ, ունի SDK ունի թե չէ, բայց հեռախոսով հա բնականաբար։ Նու ինքը augmented reality-ին այնշոր առանձին հատուկ plugin-ի հարց չկա, ինչ որ բաներ է պետք detect անել, հասկանալ ուտեղ, բացի այն ինչ որ տեսնում ես, վրեն գրաֆիկական բաներ ավելացնել։ Հա։ Ժամանակին ինքը առանձին ինչ որ բան էր, որը որ բոլորին հետաքրքիր էր, այդ առանձին բանը տակից ինչ անդեղ կատարվում ու ինչքան արագ։ Մեխանիկական կոդ չէր, դանդաղ էր։ Եվ որոշ տեղեր ինչ որ այնպես ինչ որ պատառիկներ են գտել, որ Unreal Engine-ի developer-ներն ասում էին, նույնիսկ կարա 10 անգամ դանդաղ լինի blueprint-երը։ Բայց դրանից հետո այդ հարցի վրա աշխատեցին։ Վերջին update-ը ոնց որ թե այն է, որ տակից ինքը մեխանիկական կոդ է դառնում ու ինքը արագ է։ Չէ, blueprint-երը binary բան են, այսինքն դու չես կարա։ Ինչ որ առումով editor-ի մեջ binary չեն, որովհետև սրանց կարելի օրինակ select անել ու paste անել, որ դու paste-ես անում, ինքը տեքստային ֆորմատով բան, բայց երբ որ ինքը compile-ա լինում, ինքը դառնում է binary ինչ որ մի բան։ Օրինակ blueprint-երը merge անելը խնդիր է։ Ինքը ծրագրավորողի համար այդքան հարմար բան չի, կոդ չի, որ ասենք տեսնես մեկը էսա փոխել, մյուսը այնա փոխել։ Ինչ որ blueprint merge tool կա, բայց ամեն դեպքում աշխատում են դրանից խուսափել, որովհետև ինքը binary ֆորմատ է ելի։ Ինչ արեցի վերջում, ընդամենը երբ որ game pause լինում, show mouse cursor կանչեցի, որ cursor-ը ակտիվանա նորից, որ ես կարողանամ button-ը click անեմ։ Մնաց ընդամենը փորձել է։ Մա եթե կպավ replay խաղացնեմ։ Մի վարքան նայենք, տեսնենք աշխատում է թե չէ, հանկարծ Tathev-ը։ Մա եթե ուշադիր լինենք, իմ score-ը ընդհանրենք 3 է, replay-ն տալիս, score-ը նորից 0 է ու ես նորից կարող եմ խաղալ։ Իսկան բան։ Իսկան բան։ Այսօր այսքան։ Հա, մի քանի button-ս հեռու։ Նու նայած, եթե ինչ որ, ասենք, ինչ որ platform-ի համար ուզում ես deploy անես, ճիշտ է, մի քանի button-ս հեռու, բայց առանցքում դա ինչ որ SDK-ներ, NDK-ներ, բաներ setup անել, այդքան էլ մի քանի button չի։ Ինչ որ, բայց բան է, էլի, ասենք, documentation-ում Kyle Archive-ը կա գրած, պետքա download անել, այստեղ էս link-ը դնել, այստեղ էս environment variable-ը, ոչ թե ինչ որ մեխանիկական բան է, էլի։
Բարդման չի։ Ինքը իր մեխանիզմ ունի, ինչ որ database-եր սարքել, այդ database-երը ինչ որ ձևի դրանց հետ առանձին կարող է աշխատի, բացի դրանից ինքը բավականին տակը networking-ի functionality-ել ունի, որովհետև ամեն game engine բնականաբար կարա backend-ի հետ աշխատի, կարա database-ի հետ աշխատի, այնտեղ REST API եւ այլն, որոշ բաներ գալիս են engine-ի հետ by default, որոշ բաներ գալիս են plugin-ներով, Unreal Engine-ը լիքը plugin-ներ ունի, դու կարող ես install անաս այդ functionality-ն գալիս է ինքը բավականին բազմազան բան է, սովորաբար game developer-ը ինչ խնդրի ասես պատահում է։ Ու այդ ինչ խնդրի ասես պատահելը վերում է նրան, որ engine-երը ինչ որ գոնե ինչ որ mass ծածկում են, որը որ համարյա միշտ է պատահում, մնացածները արդեն plugin-ներով։ Ինքը open source-ա։ Այո։ Հա, մի 14 թվին կարծեմ։ Տեղյակ չեմ։ Կարծում եմ չէ։ Վստահ չեմ։ Կա ինչ որ մեկը որ արել է, տենց փորձ ունի։ Դու կարել ես։ Հա, եւ ո՞նց է։ Readable-ը, variable-ների անուններ պահպանումը, օքեյ։ Դու որ պրոյեկտը սարքում ես, ինքը քեզ ենթադրենք Windows-ի տակ ես աշխատում, ինքը քեզ Visual Studio-ի ինչ-որ պրոյեկտ է սարքում, որտեղ որ ինչ-որ նախնական կլասներ կան սեթափ արած, այնտեղից դու սկսում ես մենք ստեղ ինչ ենք անում, այս blueprint-ի մեջ actor-ներ ենք սարքում, այնտեղ դու կլասներ ես սկսում սարքել, որը որ C++-ի կոդ է, ու ոչ թե դու blueprint-երում ինչ-որ լարեր ես միացնում, այլ C++-ի կոդ ես գրում, որը որ հետո գալիս ստեղ editor-ում երևում է compile լինելուց հետո։ Ու իրան կարում ես էլի drag and drop անես editor-ի մեջ, սկսում ես այդ actor-ները օգտագործել, մի խոսքով flow-ն համարյա նույնն է։ Պրոստը հարցերն է լոգիկան որտեղ ես գրում։ Ինչ։ Nur Games։ Խաղեր ունենք, որոնք որ release չեն եղել, ունենք նաև VR application, հա, աշխատանքներ ունենք Unreal-ով։ Հարց ունեք։ Ես իշխանություն ունեմ նաև Unity-ով աշխատել։ Թիմում ունենք մարդիկ, ովքեր Unity-ով են աշխատել, ես անձամբ Unity-ից ահագին տեղյակ եմ, բայց երբևիցե չեմ Իհարկե կարա։ Մի քանի մեծ պլյուսներ կան։ Նախ Unity community-ն ավելի մեծ է։ Unity-ն ավելի հստակ է դոկումենտացված։ Իսկ թե tutorial-ներ, հարցերի պատասխաններ Unity-ի դեպքում շատ ավելի հեշտ է գտնել, եւ բացի դրանից Unity-ն դիզայնը արած ոնց է կոչվում դեմոկրատական սկզբունքներով, հա, այսինքն ուզում եմ, որ հնարավորին շատ մարդկանց հասանելի լինի եւ հնարավորին շատ մարդ հեշտ կարողանա իր խնդիրները լուծի։ Unreal-ը այդ դեմոկրատական այդ Unity-ի քայլին փորձում է ուրիշ ձևի այդ պատասխանը տա, դա blueprint-երն են, ասում է, օքեյ, դուք հեշտ engine եք սարքել, մարդիկ շատ բաներում չեն խորանում, չեն հասկանում, բայց մեկ այլ իրենց խնդիրները կարող են լուծեն։ Ես էլ կսարքեմ blueprint-եր, որոնք որ որը թույլ կտա մարդկանց նույնիսկ կոդ չգրել ու էլի խնդիրներ լուծել։ Ու հիմա Unity-ն ասում է challenge accepted, Unity-ն էլ է սկսել sense ինչ որ blueprint-ական տեխնոլոգիայի վրա աշխատել, որը որ էլի մարդկանց թույլ կտա visual scripting անել։ Ընդհանուր առմամբ Unity experience-ը կարա շատ ավելի հեշտ լինի, բայց մենք այսօր ստեղ ենք, որպեսզի ցույց տանք, որ նախ Unreal-ով էլ է հեշտ, տեսեք, drag and drop-երով առանց կոդ գրելու բավականին հեշտ կարելի է անել։ Երկրորդը փորձում ենք ինչ որ ձևի քաջալերել մարդկանց, որ փորձեն խաղեր ստեղծել, որովհետև դա այդքան բարդ բան չի, եթե դու ունես հարմար գործիք
Unity կամ Unreal Engine, երկրորդը դա շատ հաճելի բան է, որովհետև արդյունքը տպավորիչ է, որովհետև ասենք ինչ-որ company-ում ինչ-որ երկու ամիս աշխատում ես, կոդ ես գրում, այդ կոդը execute ես անում, ինքը մետ file-ը export անում։ Իստեղ ժամուկես աշխատում ես, ինչ-որ մի հատ ծիտ է թռնում, ինչ-որ իստում ավելի հավես է էլի այդ բաները։ Так что ես շատ ուրախ կլինեմ, մենք շատ ուրախ կլինենք, որ այս պրեզենտացիայից հետո ձեզանից գոնե 5 հոգի գնան տանը կամ Unity-ով կամ Unreal Engine-ով փորձեն առաջին անգամ ինչ-որ խաղի իդեայի վրա աշխատել։ Փորձեն ինչ-որ, հա, արդեն կան մարդիկ, ովքեր որոշել են, շատ լավ է։ Okay. Հա, C#-ը բնականաբար շատ ավելի գլխացավանքներից հերու լեզու է, քան C++-ը, հա։ Ну, ինքը ավելի հեշտ է, բայց այլ դժվար չի։ Բնականաբար։ Ավելի շատ Unity positioning-ը mobile gaming-ն է, Unreal-ի positioning-ը AAA gaming-ն է, էլի։ Եթե որ ինչ-որ լուրջ բաներ են ուզում անեն, ծածուցոր Unity-ն մի քիչ տխրացնում է։ Ինչ? Crytek-ը ինչ? Sense բաներ ունի։ Ինչի՞ չունի։ Հա, բանի blueprint-երի մասին չէ։ Հարցեր ուրիշ ժողովուրդ։ Դե շնորհակալություն ժողովուրդ ջան, որ եկաք։